քաղցրը անհրաժեշտ է մեր օրգանիզմին եւ եթե այո, ապա որքան է ընդունելի չափաբաժինը օրական։ Քաղցրը օրգանիզմին պետք է, բայց ոչ արհեստական, այսինքն ավելացված շաքարի տեսքով, այլ անհրաժեշտ է բնական շաքարների տեսքով, ինչը պարունակում է բանջարեղեններում եւ մրգերում։ Իսկ ավելացված շաքարի մասին, եթե խոսենք, Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից նշված է հստակ ցուցանիշ, որ դրա գերազանցումը արդեն կարող է հանգեցնել որոշակի առողջական խնդիրների։ Այդ ցուցանիշը կանանց մոտ մինչև 25 գրամն է, այսինքն մոտավորապես մոտ 6 գդալ, թեյի գդալ, իսկ տղամարդկանց մոտ մոտ 30։ Երեխաների մոտ մինչև 10 տարեկան երեխաներին մինչև 10 գրամ մոտավորապես ավելացված շաքար է կարելի օգտագործել, որպեսզի ավելորդ խնդիրներ չառաջանան առողջության համար, իսկ արդեն 10 տարեկանից բարձր մինչև 25 գրամ կարելի է։ Դա ավելացված շաքարի մասին է խոսքը, այսինքն արհեստական շաքարի։